Այսօրվա ավելացված արժեքի հարկի մասին օրենքի 34-րդ հոդվածով ներգնա տուրիզմը, այսինքն ՀՀ-Տուր օպերատորների կողմից Հայաստանի Հանրապետությունում կազմակերպվող տուրիստական ծառայությունները ազատված են ավելացված արժեքի հարկից։ Քանի որ հարկային օրենսգրքում կամ օրենսգիրքը մշակելիս կառավարությունը որդեգրել էր հարկային արտոնությունների կրճատման և պարկման բազաների ընդլայնման քաղաքականություն, այդ քաղաքականության շրջանակներում այս արտոնությունը վերացվել էր։ Այնուամենայնիվ, մենք քննարկելով կառավարությունում այդ թվում նաև տուրօպերատորների մասնագիտացված կառույցների հասարակական կազմակերպությունների հետ, մենք որոշեցինք վերականգնել ավելացված արժեքի հարկի արտոնությունը ներգնա տուրիզմի հետ կապված, այնուամենայնիվ վերադառնալով ավելացված արժեքի հարկի ազատման նորմը վերացնելու այս հանգամանքին 3 տարի հետո, այսինքն 3 տարի հնարավորություն ընձեռենք տուր օպերատորներին գործելու արտոնության շրջանակներում և վերադառնանք 3 տարի հետո տեսնենք ոլորտում, այսինքն տուրիզմը որպես երկաճյուղ հայտարարած կառավարությունը փորձում է այս գործիքով ևս մեկ անգամ ևս նպաստել վերականգնել հարկային արտոնությունը 3 տարի հետո անդրադառնալ դրա գործողության արդյունքներին, հետագայում որոշում կայացնի արտոնությունը պահի, թե չպահի։ Գործող օրենսգրքով 600 քառակուսի մետր սահմանաչափը իջեցվել է 100 մետր քառակուսի սահմանաչափի, ինչի մասին է խոսքը։ Մինչև օրենսգրքի ուժի մեջ մտնելը գործում է այսօրվա օրենսդրությունը, որով որ արտոնագրային վճար են վճարում այն հանրային սննդի կազմակերպիչները, որոնց հանրային սննդի կազմակերպման կամ սրահի քառակուսի մետրը չի գերազանցում 600 քառակուսի մետրը։ Այսինքն մինչև 600 քառակուսի մետր սննդի հանրային սննդի սրահի մակերես ունեցողները գտնվում են արտոնագրային վճարի հարկման դաշտում, 600 մետր քառակուսից բարձրները սովորական հարկման դաշտում։ Օրենսգրքով ընդունվել է 600 մետրը իջեցվել է 100 մետր, այսինքն մինչև 100 մետր քառակուսին գործելու են արտոնագրային վճարի կամ արտոնագրային հարկի դաշտում, օրենսգրքով արտոնագրային վճարը վերաբանվել է արտոնագրային հարկի, և 100 մետր քառակուսից բարձրը գործելու է հարկման ընդհանուր դաշտում։ Մենք այս մեկ տարվա ընթացքում հանրային սննդի կազմակերպիչների և ոլորտից ունեցած բազմաթիվ առաջարկներ և մտահոգություններ այն առումով, որ իրենք հարկման ընդհանուր դաշտում գործելու հնարավորությունը այնքան էլ չեն տեսնում, որովհետև ոլորտի առանձնահատկություններից ելնելով գործարքների փաստաթղթավորումը շատ դեպքերում անհնարին է։ Օրինակ, երբ որ հանրային սննդի կազմակերպիչները ձեռբերումներ են կատարում անմիջապես գյուղացուց կամ գյուղացիական տնտեսություններից, այդ դեպքում փաստաթղթավորումը բավականին դժվար է, հետևաբար հարկման ընդհանուր դաշտում գործելու դեպքում իրենք կարող են ունենալ անհամեմատ հարկային մեծ պարտավորությունների աճ, նույնիսկ մի քանի կամ 3-4 անգամ հարկային պարտավորությունների աճ։ Միևնույն ժամանակ ոլորտի կազմակերպիչները արդարացիորեն ասում էին, որ այսօրվա հարկման ռեժիմը, արտոնագրային վճարով հարկման ռեժիմը ինքը բավականին մեղ հարկման ռեժիմ է և հետևաբար հենց դրա արդյունքում է, որ հանրային սննդի ոլորտը կայացել է։ Հետևաբար իրենք էլ են համարում, որ այո, հարկային բերը անհրաժեշտ է ոլորտի նկատմամբ բարձրացնել, բայց այնպես, որ ինքը հանրային սննդի գներին, այսպես ասած, որևէ ազդեցություն չունենա, որտեղ անմիջականորեն ոլորտը կապված է թե գյուղատնտեսության հետ, թե տուրիզմի հետ։ Մենք բազմաթիվ քննարկումներ ունեցանք թե կառավարության ներսում, թե հենց ոլորտի ներկայացուցիչների հետ, միաժամանակ աշխատելով թե խոշորների հետ, թե փոքր և միջին սուբյեկտների հետ, և առաջարկեցինք հետևյալ փոփոխությունը, որը որ հենց օրենսգրի փոփոխությունների օրինագծում ներկայացված է։ Մենք վերականգնում ենք 100 մետրի, 100 մետրը վերականգնում ենք 600 մետր, այսինքն այսօրվա գործող օրենսդրությունը տանում ենք մինչև 18 թվականի հուլիսի 1-ը։ Բայց 18 թվականի հուլիսի 1-ից առաջարկում ենք, որ ոլորտն ամբողջությամբ մտնի շրջանառության հարկի դաշտ, և շրջանառության հարկի դաշտ մտնելով իր վրա չգործի թե շրջանառության հարկի շեմը, և թե որևէ ծավալային շեմ, այսինքն 100 կամ 600 քառակուսի ծավալային շեմեր ընդհանրապես չլինեն։ Եվ մենք առաջարկում ենք, որ
շրջանառության հարկի դրույքաչափը ոլորտի համար սահմանի 10% շրջանառությունից, միևնույն ժամանակ հնարավորություն ընձեռելով տնտեսարար սուբյեկտներին համել պարտավորությունից փաստաթղթավորված ծախսերի 6%, բայց ոչ պակաս, քան շրջանառության 4%։ Հիմա փորձեմ մի փոքր ավելի հասկանալի ձևով ասեմ։ Ենթադրենք, պատկերացրեք, կազմակերպությունը եռամսյակի ընթացքում ունեցել է 10 միլիոնի շրջանառություն։ 10 միլիոնի 10%, այսինքն 1 միլիոն դրամը կլինի իր պարտավորությունը շրջանառության հարկի, բայց եթե օրինակ ինքը իր ունի գործում է ընդհանրեն 25% շահութաբերության, այսինքն 7.5 միլիոն իր ծախսերն են եւ հնարավորություն է ունեցել ամբողջությամբ իր ծախսերը փաստաթղթավորի, ապա 7.5-ի 6%-ը, որը մոտավորապես կազմում է 450,000, հնարավորություն կունենա 1 միլիոնից նվազեցնելու։ Այսինքն 1 միլիոնից հանած 450-ը կլինի 550,000։ Ըստ էության, տվյալ տնտեսավորողի համար պարտավորության իրական չափը կազմեց շրջանառությունից 5.5%։ Ինչու ենք մենք սահմանում նաև նվազագույն 4%, այսինքն հնարավորությունի նվազեցնելու փաստաթղթավորված ծախսերի 6%-ը։ Մենք գնացել ենք, մենք ունենք երկու ճանապարհ. կամ պետք է շրջանառության հարկի ոլորտ վերելորդ հանրահայտնելին մենք շահութահարկի հաշվարկման մեխանիզմ առաջարկեինք, այսինքն լիներ հասույթ և հասույթի համամասնորեն հանեինք հասույթին վերաբերող ծախսերը, կամ ավելի պարզ ճանապարհ պետք է առաջարկեինք, ունենանք հասույթ և ժամանակաշրջանում ուղղակի ձեռբերումներ կամ ծախսեր փաստաթղթավորված, ընդ որում ձեռբերումները կարող են չվերաբերել այդ եռամսյակի ընթացքում աշխատած եկամտին։ Օրինակ, եթե տնտեսավարողը ձեռքը վերել, պահեստավորել է, շատ, չգիտեմ, մատակար առաջարկել է ինչ-որ շատ հարմար զեղչ, ենթադրենք, օրինակ օղու վրա, հա, ինքը ձեռքը վերել օղու մեծ պաշար և օգտագործելու տվյալ տարվա ընթացքում, ինքը հնարավորություն ունի այդ ամբողջ փաստաթղթավորված գործարքի 6%-ը նվազեցնի։ Մենք 4% նվազագույն շեմը հենց սահմանում ենք նրա համար, որ այդ ժամանակաշրջանին չվերաբերող ձեռբերումների 6%-ն հանկարծ պարտավորության չափը չնվազեցնի։